Ас гуцам ես հայ, ասեմ ձեզ մի հատ փայ, ես մամայի բալաճ եմ, հայաստանն եմ իմ պապայ, հայ հայրենասը, հայրենիքիս բազայնուտի դեպն եմ, ես իմ ազգի չլավացած անաուսո խոսողը, մեծը ծեր եմ Ղարաբաղում, բամբի տարած թաղում, քյորփա վախվանից տեսել եմ մենակ գրի ու թաղում, տեսել եմ ոնց աս նայրադը մարդու մեջ տեղից ճղում, հիշում ենք ոնց են քյորփա վախ տարունի մեջ լողում, ես ձեն եմ իմ ազգի, բողոքն եմ հայ ազգի, ես էլ ու ծառան եմ հայ հերոսների դրվազգի, Լուբոյ վախտին պետության մահապարտն եմ պարտադիր, եթե դուք հայ եք, ուրեմն լսեք ուշադիր, մենք չենք չոքը, չոքցրել ենք, չենք վախը, վախցրել ենք, որձերին պատժել ենք, մեր ումանուկ միջներել ենք, կայացել ենք, մնացել ենք, ապացուցել ենք, որ լա հնդի ոչ մեկին չենք փորձը վնտանք, բայց սաղը մի դողում են, սաղ մի խրատ, արին արա խփի խփի, որ մեզ տեղը բերեն սա, մոռացել եք ով ենք մենք, ովքեր են հայերը, հլը մի հատ տեղը բերեք արա սաղի տիրոշ մեր արքայատո մազգա, արա հայությունը, մաքուրի ճիշտ են կերտել մեր դարերի պատմությունը, բնությունը մեզ տվելա դուխ ու ձիք կանք, ոնց ուզենան կտես կանեն կանի շնչում ենք ու կանք, եղանակ փոխի հեսոր, թկաց հետոյի վրա, եթե հայ ես հայ հայ, ուրեմն ինպես խոդարա, մոռացել եք ձեր վիճակը, խղճուկ տառական, երբ որ ոնց ուզում անում էր, երբ որ կար ասալան, Սողոմոն Թերվերյան, Մոնթե Մելքոնյան, ու ուտե չատանուներ, ձեր պապերը լսած կա, հիշեք ոնց էր ձեր երկիրը մաս-մաս տրակում, կամ ոնց էր ձեր պալիցիկներին շամպես կրակում, հայերը հայ, մեր պապերը մի ստիպեք հետ բերենք ձեր սարսափի օրերը, շատ ախելուկ դարը ախր իմ ազգը, կատաղել այս կյանքում քալատալու վազքը, վայնիա, ջահելություն 80% Արցախի, ինպես ահկայնացում պոստում հլը մի հատ ասախի, խի պտի ամեն օր պոստում հայտեղ եք խփեն, ինչքան պտի հայր մայրերը աղի արտասուն խփեն, խի արա ումից ենք մենք պակաս, կամ ավել մեր ճակատին գրածը ամենա կռվենք ու մեռնենք, ուզում եմ ուրախ, ու սաղս խախանդաբրեն, ինչով ենք մեղավոր, արա մեղավոր ենք, որ հայ ենք այս կյանքում, հայի անունը չեք կարա մխտրել, են ինչ մերնա ուրեմ մերնա, մեզնից չեք կարա խլեք, հելեք, հայություն, շատերը քննել են տակը, զարմանում եմ ձեր վրա, չեմ ջոկում ձեր նպատակը, ուսները դրել եք ում ուրիշ պետության վրա, ինչ տենում եք ծելեյով սուսուպուս մարցում եք արա, հա, գժվում են բոլա, խր բոլա, լավ ապրելու փոխարը հենց սաղս է տանք մենակ յոլա իմ սերնդին եմ ասում, Քոյնս լսի դաժը հողը սովիմ հետ համաձայնա, ուրեմ տոգը կայնի կողը տակցի կան փոխելա պետ, ոչ չը մտածային լողենք, ուսներս մեր վրա դնենք ու մեր կյանքը մենք փոխենք, մոռացել ենք ով ենք մենք, ովքեր են հայերը, հլը մի հատ տեղը բերեք արա սաղի տիրոշ մեր արքայատո մազգա, արա հայությունը, մաքուր ու ճիշտ են կերտել մեր դարերի պատմությունը, սաղին ուզում եմ փոխանցում, որ ձիք մնաք, անպայման մենք գալու ենք, հասնենք։